Mikhail Melkomyan. Շնորհակալություն, պարոն Պապոյան, ուրեմն ես հանձնաժողովում մեկ այլ օրենքի նախագծի հետ կապված մասնակցել եմ ուղղակի, ոչ թե ուղղակի լսել եմ։ Հիմա միգուցե սա ուրիշ թեմա է, ասենք երբ որ այդ դաստավկան, ասենք լիվղեզոնը, երբ որ բերում են, ասենք տուն, ասենք բոլորս չէ պատվիրում ենք, հատկապես հիմա, ու չգիտեմ սա սրա հետ կարող է կապվի, թե չէ, ինքը ՀԴՄ-ով պետք է գա այդ դաստավկա անողը, բերի և խփի ՀԴՄ-ն, տա, հա ու գնա, այդ քնտրի էս հարցը, մեկ էլ ես իհարկե իմ ելույթում կասեմ, ձեր անձնական կարծիքն եմ ուզում, որ դուք արտահայտ եք, ես մի օրենքի նախագիծ էի դրել շրջանառության մեջ, որի քվեարկությունը արկախել եմ, հետաձգել եմ, տեսեք ինչի մասն է խոսքը, ՀԴՄ-ների մասն եք խոսում, միջև ես վերջերս, միջև իմ օրենքի առաջի երկու անգամ եմ դրել այդ օրենքի նախագիծ շրջանառության մեջ, եթե ՀԴՄ-ն փչանում է տեխնիկական պատճառով, որովհետև գրած չէ, թե ինչքան ժամանակում պետք է այդ ՀԴՄ-ը փոխարինվի, պատրաստվի, այդ օրենքի նախագծի ընթացքում քննարկման կառավարությունը ընդունեց որոշում, և կոնկրետ այն ինչ որ ես առաջարկել էի, այսինքն ժամով, որ 24 ժամի ընթացքում քաղաքում 72 մարզերի եթե, և արեց, հիմա Սահմանության 39 հոդվածը ասում է, որ պարտականության ստանձնումը պետք է օրենքով միայն լինի։ Դուք անձնապես ի՞նչ կարծիք ունեք, դուք ծանոթ եք, չէ, այդ քննարկել ենք, ի՞նչ կարծիք ունեք, որ այդքան բաներ հիմա բերում գրում ենք հարկային օրենսդրությամբ, այդ մի դրույթն էլ գրենք, թող օրենքով այդ պարտականությունը ամրագրվի։ Շնորհակալ եմ հարցերի համար, պարոն Մելքումյան, սկսեմ վերջից, իրավական տեխնիկայի հետ կապված հարցը կարծում եմ պետք է իրավաբանների հետ քննարկել, բայց համաձայն եմ, որ չպետք է լինի ցանկացած պարագայում համարարության կամ օրենքների հետ խախտում, և ընդհանրապես պետք է մեր բոլոր գործողություններն ու օրենքները ու կանոնները պետք է լինեն պարզ և մեր բիզնեսի համար, գործարանների համար հեշտ ու հասկանալի։ Ինչ վերաբերում է առաջին մասով, տեսեք իրականում մենք նախագծի այն մասը, որը վերաբերվում է on-line առևտրին, այսինքն առաքման այն հատվածը, որը վերաբերվում է on-line առևտրին, այդ մասով կարգավորումներ և լրացումներ դեռ կլինեն, բայց քանի որ այս պահին դեռևս մենք աշխատում ենք, այս պահին արդեն որոշակիորեն ուղղագծվում է, քանի դեռ աշխատում ենք, առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում կլինի կայքում, պարլամենտի կայքում կլինի նաև ուրեմն համապատասխան լրացումները և բոլորս մինչև լիագումար նիստը կամ հանրաժողովի նիստը կարող ենք նայել և քննարկել, այդ մասով այնքանով ինչքանով որ վերաբերվելու է ավարտեմիտքս, այնքանով ինչքանով որ վերաբերվելու է առաքումը on-line առևտրին, լուծումներ փորձում ենք տալ։ Արձագանք։ Շատ բարի, երևի կարճ ելույթ կունենա, մեկ էլ դուք նաև, եթե եղել եք տարբեր հանգստավայրերում, տարբեր տեղերում, ասենք ինչ-որ մեկը որևէ հանգստավայրում, ինչ-որ բանա, ասենք կամ այդ որ ճանապարհներին գնում ենք, մենք կուկուռուզա վաճառում և այլն, տենց ամենահրատապ, չէ, տենց բա, հիմա կարծում եք, որ այդ մի քիչ բանա անունը թեթև, հա, տեղ էլ պտի, համատարած պտի հդմայացնենք, այդ ասենք ճանապարհին կանգնում ես, մի հատ այդ կուկուռուզա եփում, ես տալիս ա, գնում ես կամ և այլն, ասենք ո՞նց եք կարծում։ Իմ մոտեցումը այդ հարցի շուրջ հետևյալն է, մենք պետք է բոլոր դեպքերում շրջանառությունը արձանագրենք, բայց իհարկե հասկանալի է, որ շատ-շատ դեպքերում դա միկրոձեռնարկատիրություն է լինելու և բնականաբար չի հասնելու 24 միլիոնի շեմի և ուղղակի մարդիկ հարկեր չեն վճարելու, բայց շրջանառությունը պետք է նաև ֆիքսել, այո, որպեսզի մենք իմանանք մեր առևտրի ծավալները և անհրաժեշտության դեպքում նման իրավիճակներում, որ մենք հիմա ունենք, կարողանանք նաև հասցեական ու ճիշտ օգնություն տալ այդ տնտեսվարող սուբյեկտներին։